Արտակարգ դրությունը երկարաձգվել է։ Դուք այս ընթացքում վերնիսաժում եք աշխատում, արդյոք աշխատանք կա թե ոչ, այցելուներ կան թե ոչ, եւ ձեր դիտարկմամբ ինչով է պայմանավորված, որ արտակարգ դրությունը ամեն անգամ այսպես երկարաձգվում են, որովհետեւ շատերը նշում էին, որ այս պայմաններում աշխատելն է իրենց համար դժվարություն առաջացնում։ Դուք որպես վերնիսաժի աշխատակից ինչ կասեք այս մասով։ Որպես վերնիսաժի աշխատակից հիմնական գործակցությունը կարելի է դրա է։ Մեր հիմնականում տուրիստների վրա է, դեռ տուրիստներ չկան, մենք հոթելերի կանգնած ենք։ Արտակարգ իրավիճակն ավելի է վատացնում ծայրահեղություն անում, որ տեղացիները արդեն չեն կարողանում դեպի գալ, ասենք աշխատանք չունեն։ Առևտուրը լրի, այլ ասենք մահացած վիճակում։ Հենա մի բանից մի քիչ գոհենք մեր տնօրեններից, որովհետև նրանք քեզ գինեն հավաքում, ասենք աշխատանքները սպայքան ինձերներով մեզ առաջնորդեցին, ես գինեմ տալ։ Իսկ ընդհանրը շատ վատ վիճակում է։ Կառավարության ծրագրերը մի քան ծրագրերից ոչ մեկը չկարողացան ես ընդգծել, ոչ մի տեղեկություն չեղավ։ Նույնիսկ այստեղ ասենք երեկան պրենք վերցին, որ գրանցված աշխատող չէին, բայց դե երեկան տվեցին մեզ ցուցադրնախարարություն ես դիմեցի, որ երեկանքով եսեղ աշխատող ասենք գրանցված չէ, բայց 20-րդ ծրագիրն էր, 10-րդ ծրագիրով հանրապես պետքա հասնել, բայց քանի որ Աթկազ արեցին, ասի չեն ասի, չի հասնի։ Ինչն է պատճառը, ոչ մի պատճառաբանություն չներկայացրին։ Հետ կարգի կատեգորիայի համար փողեր փոխանցված չի, թե ես ինչ ստացել եմ ուրիշ։ Թե ինչի համար ասենք մեզ ընդհանուր իրա ծրագրը որ նայում է, դոշին ես ընդգնում էի 68,000-ի ասենք գումարի տակ, որ գրանցված աշխատող չես, բայց ունես աշխատանքի ասենք դե, որտեղ բիզնես ես անում, բիզնեսը գրանցված չի, բան չի, լրիվ ծրագրերը կան, դրանով լրիվ համում բան է, լինում է, բայց քանի որ ես ինձ բան արեցի, որ այդ հեռախոսով ինչ-որ տվի արի, հավտուտրով այլերը չեմ հասկանում, ես տարիքում 60 տարեկան եմ փոխությամբ, դրանով չեմ հասկանում, ես ինձ գրեցի, տեղեկան կողմանով, իրեն ներկայացրեցի իրանց հետ, հետո ասեցի չի անցնում, բայց անպայման դրանով, օնլայն դասեն դա չկարեց այդ դիմը ոնց ներկայացնեմ, դիմը վրան ոչ կան ներկայացնեմ, դիմը մապե չատով ամեն չէ, բայց էլ ոնց պտի ուղարգի, ոնց պտի արգի ամեն ոկում ծրագիրը մեծ է, որ ոչ մի ոնց ես կարում ամեն չէ, տոպսալիս, ինդ է միաց հարցում ես ասնում չգիտեմ, եթե որ դու չգիտես, բայց որ դեմ ես, թե դու չգիտես է ծրագիրի մասին, ոնց է ոչ, անպայման ասնես անպայման բանը։ Մենք մեկ անգամ ձեզ հետ զրուցել ենք, դուք նշեցիք, որ ակտիվ մասնակցել եք հեղափոխությանը, հեղափոխությունը 2 տարի անց ընդհանուր, որ գնահատեք հայ իշխանության քայլերը տարբեր ոլորտների հետ կապված, ինչպիսի գնահատական կտաք, արդյոք շարունակվում է իշխանությունը վայելել այն վստահությունը, որը ուներ 2 տարի առաջ, ձեր դիտարկումները այս մասով։ Դե այս տարիքի վիճակում ասենք ես օրինակի համար ասեմ, հեղափոխության հետ կապված մեծ ուրախությամբ եմ մեծ լավությամբ, որովհետև հավատում էին Նիկոլին և բոլոր մարդկանց, որ հեղափոխության ժամանակ այդպես խոստում է, երթուներ ամեն ինչ տվեցին, որ ասեն երթուներ էական չէ, ճիշտ ասած գիտեք ոնց, մեզ համար միևնույնն է, ովքեր մենակ հինը կեցա, նորերը եկան, ասենք հեղափոխություն արեցին, Նիկոլ Փաշինյանին, որ ձերբակալել են, ընդեղ են եղել, ընդեղ գնացել են, ժողովրդի կաննել են, իրան ազատել են, ինքը խոստումներ տվեց, ամեն ինչ արեց, առաջի տարին բաց չէր։ Երկրորդ տարվանից սկսած, թե ինչ եղավ Նիկոլի հետ, ես չեմ կարող ասել, որտեվ Նիկոլան այս մարդիկ հավաքեց իր շուրջը, որ լրիվ անգրագետ մարդիկ է, ոչ մի բանով աբսոլյուտն, ոչ մի բանով լավ բան չգնաց, գնալով ավելի վատ, ավելի վատ, ավելի վատ ու մինչև մի շարունակում ավելի վատ, դաժե խորհրդի կարգով էլ կար մի բան ասված, որ մենք Նիկոլին որպես հարոս էինք երկրին քորինը իր համար, բայց այդ հարոսի հուսում արեց, արդեն հետարով եմ արում, ամեն քայլափոխին ու գոլի բոլոր շրջանները, բոլոր իր կազմակերպությունների և իր կազմը լրի պրավալի է դարձ, միթե Նիկոլը երևի չի իմանում, չի հասկանում այդ բանը, ասենք ինքը մեղ չունի երևի, ունեն բաները ներկայացնում իր կազմը և այլ ու այլ, ամեն դեպքում ես կուզենայի օրինակի կառավարության իր այդ ջահել ջուր լագոդոգնեին հանդ արդեն քիչ-քիչ մարում է, իրականում մարում է, որովհետև իր քայլերից ու ասենք իր կազմի հետ օրենքները ընդունելուց, ասում ես, որ ոչ մի բան չի սպասում, բայց ինքը եթե մնա ու ասենք ինքը կարգի մարդիկ հետ, պետքի մարդիկ երիտ իր փոխը հավատի, ոչ թե ջահելնի, Նիկոլ երևի ինձ թվում չի հասկանում մի բան, որ այս բոլորը իր այդ կազմը հակա իրան են աշխատում, ամեն բնագավառ,
վերցնենք առողջապահությունը, վերցնենք քաղաքականությունը, վերցնենք ասենք արտաքին քաղաքականությունը, վերցնենք այն օրենքները, որ հիմա ընդունվում է այս վիճակում, այս օրենքները, որ բերում են Նիկոլա Կուսիարը, իրենց ամասենք է, ով է բերում այդ օրենքները, ովքեր են ստորագրում, ի՞նչ ձև է ստորագրում, սահմանադրությունը ուզում փոխեն առանց ժողովրդի Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Սահմանադրական դատարանը գիտեք ինչ, արժի, թո սահմանադրականին այո, թո հանի, իհարկե ասենք հներին, որ ասում են հներին կանել, հներին անել, հներին թո բոլորին հանի, բայց ինչի՞ չես, մեկին հանում ես, մեկին թողում ես, մեկին անում ես, մեկին թողում ես, 80% հեսա կարելի ասել, որ լրի էն մյուս հանրապետականի մարդիկ են իրավ, 80%։ Ասացիք սահմանադրություն են փոխում առանց ժողովրդին հարցնելու, այս մասը ժողովրդին հասցնել հարցնելու, ասենք ժողովրդը համաձայնա դրան, համաձայն չի, մենք պետք է քվեարկենք, մենք պետք է գնանք քվեարկության, անենք քվեարկությունը, հեչարեցին հասկանալ կորոնավիրուսը եւ այլ, բայց ինչի՞ համար, ասենք ուրիշ երկրներ կորոնավիրուսը չկա, Ռուսաստանը վերցնեն, հիմա սահմանադրությունը փոխում, պաշտպանում է բոլոր կանոնները, ու սահմանադրությունը ասում է ժողովրդի Այսինքն հերվացել են ժողովրդից, իշխանությունը։ Այսինքն դուրս եկավ ես, որ այս մարդի հիմա որ եկել են, ես Նիկոլին վրա չեմ ասում ինչ որ բան, բայց ամեն դեպքում հնեց է դուրս գալիս, եթե Նիկոլ բոլոր մեղքերը ջարդվել են Նիկոլի գլխին, ասեմ, ով ինչ արի, ինչ չի արի, Նիկոլի գլխին է սա ջարդվել, որտեղ ինքն է ղեկավարը, ես ընտրել եմ Նիկոլ Փաշինյան, ես չեմ ընտրել ինչ որ Հայկո, ես չեմ ընտրել ինչ որ ես ինձ առողջապահության նախարար բան, եթե ինքն է չէ վերել նախարարներին, ինքն է ավարտել իր աշխատանքը, ես ընտրել եմ Նիկոլ, ես ճանաչում եմ Նիկոլ, ուրիշ ոչ մի չեմ ճանաչում, չեմ ընտրում ընտրել, ոչ մի, սահմանադրական դատարան ես փոխում, մարդ ես բերում, մարդ եք տանում, մյուս եք անում, մարդկանց եք բռնում, կամ ասենք բռնեցի, կոպեք հետ եք բերելու, կոպեք հետ բերեք, դու բռնել ես մարդին, դատում ես, ամեն ինչը հաստատված լրի ձեռքի տակ, որ այդ մարդուն արդեն փիշուկանից դատարած է, օրինակ ասենք Մանվելի մասին է խոսքը, մինչև այսօր դատարական պրոցես չի կատարվում, այսքան չի դատվում ոչ մեկ։ Ձեր սպասելիքները։ Ինձ սպասելիքները չգիտեմ, անորոշ, սպասելու ոչ մի չի, սպասելիք էին ալինելու, որ վաղը մի սորը ես եթե ասենք մարդիկ զգացող մի քիչ լավ են ապրում կամ ինչ որ, ասվածի հեսա մի ամիս էլ կամից, երեք ամիս հետո ասենք գյուղացին է, ես օրվադրությամբ կարում է ասենք ծիրան իրան ծախի, ձմերը ինչ անել էք տարես, գործազրկություն ուսով, ոչ մի ապրեն կարտասաման դուր չի գալիս, ոչ մի ապրեն մարդիկ տուրիստներ չեն գալիս, դեռ շարժ չկա, Հայաստանը մեկ ուսացել է լարի, սահմաններով ամեն ինչով, իսկ մենակ Հայաստանը մենակ ոչ բանի չի հաստել, ու ավելի վատ հաստել, հիմա որ խոսքեր գնում ասենք հարուստներ են, այս սրան են տանում ցույց տալի, նրան են ցույց տալի, հա ցույց եք տալի ինչ արդյոք, եթե ցույց ես տալի, այդ մարդը տարել է, թալանել է, բռնի դալ ինչի՞ չես զարդում դրա, ասում ես ոչի բան չունենք մենք գործում, Նիկոլ ջան, Նիկոլ ջան, դու ոչ թե գործում շատ մեծ բան ունես, թե այն մարդիկ ասենք իրանց վիլաներ են կորցնելու, ոչ որ ասում եք, նրանց իրանց ապարանքներ են կորցնել, Նիկոլ ջան, դու կորցնելու ես ամենաառաջինը, քո արգևավճարներն ես կորցնելու, առաջին որ արգևատրում ես մարդկանց, ունես տպավորություն ա ստեցվում, ոչ որ թե այդ մարդիկ եկել են քանդելու, դու դրանց արգևատրում ես, ոչ քանդել, այսինքն դրանց դվայնը կարող է, շատ լավ քանդում են, 30 տարի ծախեցին, թալանին ես այն են, դու այսօր 2 տարով ես դուրսական, դու մարդկանց պարգևատրում ես, որ Հայաստանը ցայթայեմ, շնորհակալություն, ես ապագայում ես ոչ մի լավ չեմ տեսնում, եթե Նիկոլ նորից պտտվի շուտ, ես կզգամ իմ Նիկոլն, իսկականից իմ Նիկոլն, ես մեծ ուրախություն կապեմ,